ողջույն սիրելի այցելուներ, ասցենդենտի նշանով եւ արևի նշանով։ Այսօր հունվարի 23-ն է, իմ օրացույցով մարսի օրը, եւ ես ձեզ կներկասնեմ փետրվար ամսվա նկանխատեսումը ձեր նշանի համար։ Հիշեցնեմ, որ փետրվարը 29 օրից է, նահանջ տարի է, և առանձնապես մեծ փոփոխություններ չկան, պարզապես այն փոփոխությունները, որ կլինեն հունվարի 21-ին, այսինքն 3-4 օր այդպես է ստացվում, Պլուտոնը փոխեց իր նշանը, մտավ Ջրհոսը, որը նաև եղանակն է, այդպես երկինքը, տիեզերքը, հա, և ինքը բերեց այդ փոփոխությունները, ինչպես նաև մյուս կողմից էլ Ուրանը, որը 27-ին դեռևս դառնալ է ուղղընթաց, այդ էներգիան եւս միացավ, և մենք տեսնում ենք այս եղանակի փոփոխությունը եղավ, ահա, հիմնականում իրենք կբերեն փոփոխություններ, որ սկսվում են հունվարի 3-րդ 10-օրյակում, այդ փոփոխությունները կմտնեն փետրվար ամիս մեծ հաշվով, և հիմնական փոփոխությունը այն է, որ այստեղ դուք ձեր ուշադրությունը կուղեք դեպի ձեր ֆինանսները, աշխատանքի հետ կապված, ֆինանսների հետ կապված, միգուցե այստեղ նաև ձեզ մոտ, շատերի մոտ, ամենայն դեպս ձեր 4-5 ամիս կա արտերկրի թեման շահարկվելու է, եթե ուրեմն դուք այլ ցուցանիշներ եվս ունենակ ձեր կարտային, որը կոգնի, որ դուք մեկնեք արտերկրումը, կոգնեք, եթե չլինեն, հնարավոր է, որ պարզապես դա լինի խոսակցությունների տեսքով, և դա ասենք ձեզ չհաջողվի, այնպես որ դա ձեր ծննդյան քարտեզով է պայմանավորված, և այսպես սկսենք փետրվարի 5-ից, երբ Մերկուրին կփոխի նշանը, դուրս գալով ձեր նշանից, բոլորը հավաքված են ձեր նշանում, և հիմա իրենք այդպես հերթով դուրս կգան Պլուտոն, ասացի արդեն 21-ին դուրս է եկել, և դուք դա միանշանակ զգում եք, որովհետև երկար տարիներ ձեր նշանում էր սիրելի այծեղջուրներ, ինքը բնականաբար հավանաբար ունեցել է և լավ, և ոչ լավ, ուրեմն, ասպեկտացիաներ, և դուք այդ դժվարությունները զգացել եք, իհարկե հաջողություններ էլ կարող են լինել, հատկապես ասցենդենտի նշանի դեպքում, եթե այդտեղ է, կամ ասենք համընկնում է և արևը, և ասցենդենտը, ինչևէ, Մերկուրին դուրս կգա ձեր նշանից, և արդեն կմտնի Ջրհոսի նշան, այստեղ ֆինանսներ են, ֆինանսական ասացի, բոլորը հավաքում են ֆինանսների տանը, և խոսակցությունները, հանդիպումները քննարկում այդպես ավելի ուղված կլինեն դեպի այդ հարցը կամ այդ խնդիրը, այնուհետև 10-ին տեղի կունենա հնորալուսինը, գիշեր ժամը 3-ին, արևելուսինը 21 աստիճանում կմիանան Ջրհոսի նշանում, այստեղ անցումային մոլորակների դեպքում ոչ այդքան լավ, ուրեմն մենք ունենք իրավիճակ, սակայն ձեր ծննդյան քարտեզում կարող է այդ նորալուսինը, այդ միացությունը արևի լուսնի ձեզ բերի հաջողություն, ֆինանսական հաջողություն, կամ ինչ-որ մի բանի համար հնարավոր է ֆինանսներ ծախսեք առաջիկա մեկ ամսում ըստ ձեր ծննդյան քարտեզի, և հնարավոր է պարզապես այդպես ֆինանսապես լավ ժամանակահատված լինել ձեզ համար, ամեն ինչ պայմանավորված է, նորից եմ կրկնում, ձեր ծննդյան քարտեզով հարցերը շատ-շատ են այդ առումով, և 13-ին մարսը կմտնի ձեր նշանից դուրս գալով, կմտնի եւս Ջրհոսի նշան, և այդտեղ այն մտքերը, այդ բոլոր ուրեմն շփումները, հարաբերությունները իրենք արդեն գործողությունների կվերածեն, և դուք շատ կոնկրետ կանցնեք գործողությունների, և ինքը եւս այստեղ ձեր ֆինանսական վիճակը կարծեմ կկարգավորի, եթե իհարկե դու կարող ես եւ ֆինանսներ ծախսել ըստ ձեր ծննդյան քարտեզի, և կարող են ձեզ ուղղակի ֆինանսներ գան, կամ կարող են միասին եւ գան, և այդպես ծախսեք, այսպիսի իրավիճակ կարող է լինել 16-ին Վեներան կհետևի մարսին, եւս կմտնի Ջրհոսի նշան, Վեներան եւս ֆինանսական թեման է, եւ իհարկե այստեղ եւս հանդիպումներ, քննարկումներ, բայց շատ ավելի ջերմ մակարդակում, եւ հաջորդ իրադարձությունը այն է, որ արևը կմտնի ձկա նշան, դուրս գալով Ջրհոսի նշանից, ասեմ, որ Ջրհոսի նշանում արևը համարվում է ուրեմն վտարված, այսինքն այդպես լավ չի զգում, բնականաբար դու այդպես լավ չես դրսևորվում, ինչ-որ անհանգստություններ կան, ինչ-որ խնդիրներ կան,
հատկապես ֆինանսների հետ կապված եւ ինքը ի վերջո կմտնի ձկան նշան, այդտեղ է ջուր մեծ հաշվով, բայց այստեղ հավանաբար հարազատների ընկերների մտերիմների հետ շփումներ կլինեն, այդպես ջերմ բոլոր դեպքերում արևը կփորձի այդ ջերմությունը հաղորդել էմոցիաներին, որտեղ ձկա էմոցիաներն էլ այդպես եւ իհարկե առաջ անցնենք հաջորդ գլխավոր կարևոր իրադարձությունը, դա լիալուսինն է, որը Հայաստանում կլինի ժամը 16:30-17:00 վեց աշճանում լուսինը կհակադրվի արևին, այդ երկուսը կհակադրվեն եւ այն տեղի կունենա կույսի նշանը, իհարկե դուք եք հողին նշան, կույսն էլ է հողին նշան եւ այդ այստեղ մենք ունենում ենք ուրեմն արտերկրի թեմային նորից կվերաբերի եւ ձեր հարազատությունը, ձեր մտերիմներն են ինչ որ այդպես ակտիվ խոսակցություն, համագործակցություն արտերկրի հետ, մի գուցե հենց ձեզ համար պարզ կլինի, ես ասացի մի գուցե առաջարկ է լինում ձեզ արտերկրի հետ կապված, բայց դուք տարբեր առումներով, ընտանեկան թեմա կարող լինել, աշխատանքային թեմա կարող լինել, սովորելու թեմա կարող լինել, տարբեր թեմաներ կարող են լինել եւ ձեզ համար պարզ կլինի, ասենք առաջարկ հնարավորություն բոլոր դեպքերում կլինի, բայց այստեղ արդեն արդյոք դուք հնարավորություն կունենաք, ես ասացի, որ ձեր ծննդյան քարտեզում պետք է լինի ցուցիչներ մի քանի հատ լինեն, որպեսզի նպաստի, որովհետև կարող է առաջարկություն լինել թե սովորելու, թե աշխատելու, թե ուղղակի այնտեղ մեկնելու եւ այլն, բայց օգնող ցուցիչներ չլինեն եւ դա ինքը մնա զուտ առաջարկի մակարդակով, այսինքն առանձնապես ինչ որ գործողություններ չլինեն, այնպես որ ձեզ համար արդեն պարզ կլինի մինչև 24-ը, թե ինչպես է ձեր այդ խնդիրը, այդ հարցը ուրեմն կարգավորվում։ Սա էր շատ հակիրճ, այդպես ներկայացրեցի, որտեվ ավելին ասել իմաստ չունի, որտեվ յուրաքանչյուրն ունի իր ծննդյան քարտեզը եւ այստեղ ես նշում եմ գլխավոր իրադարձությունները, որպեսզի դուք այդպես կողմնորոշվեք ձեր անելիքներում և հասկանաք, թե ձեր հայացքը է կողելու սլակները դեպի որ ուղությամբ պետք է լինեն։ Այսքանը, սիրելի այցեղ ջուրներ, լավ եղեք, հետևեք իմ հաղորդումներին, կլինեք ինֆորմացված, իսկ մենք հանդիպենք հաջորդ ամիս առայժմ։